նախ ներքահական իրավիճակը Հայաստանը որպես այդպեսին գոյություն չունի։ Շատերը ֆիքսել որ արդեն մոտ 1 տարի է Հայաստանում չկա ներքահական որևէ իրավիճակ։ Կա Նիկոլ Փաշինյան եւ Նիկոլ Փաշինյանի կամքը։ Եվ այդ կամքը եւ օրենքը եւ սահմանադրությունը եւ քաղաքականությունը ամեն ինչ է, թե արտաքին թե ներքին։ Դամար ներքին կյանքը կարծեք թե այդ առումով մեռած է, որտեղ դեռևս չի ձևավորվել այն ուժը, որը որպես այլընտրանք կարող է համտես գալ եւ հստակ ձեռնոց նետել գործող իշխանություններին։ Գործող իշխանություններ ասելով նույնիսկ հստակ ուզում եմ բոլորը հասկանալ։ Գործող իշխանություններ, նրա բոլոր ինստիտուտներով հանդերձ, ազգային ժողով, հա, գործադիր իշխանություն, դա Նիկոլ Փաշինյանն է։ Եվ որևէ մեկը այսօր Հայաստանում ոչ ազգային ժողովը, ոչ կառավարությունը, հիմա փորձում են այդ նույն բանը տարածել նաեւ դատական համակարգի վրա, չի կարողանալ մի բան, մի գործողություն, որը հակասում է Նիկոլ Փաշինյանի ցանկություններին։ Եվ այդ առումով Հայաստանում ներքահական դաշտ չկա։ Հիմա ամբողջությամբ սպանվում է նաև Հայաստանի դատաիրավական համակարգը, բոլոր այն մարմիններ, այն ինստիտուտները, որոնք պետք է նախնական, հա, ինչ-որ գործողություններ անեն, դրանք դարձել են բացառապես Նիկոլ Փաշինյանի կամակատարը, իհարկե Նիկոլ Փաշինյանը ունի խորհրդականներ, որոնց միջոցով այդ ամեն ինչը անում է, բայց ուղղակի իր հանձնարարությամբ կարող են կալանավորել, հարցակներ նստացնել։ Հիմա դատարանները ցավոք սրտի շատ դատավորներ որոշակի վախեր ունենալով էլի կատարում են բացառապես Նիկոլ Փաշինյանի ցանկությունը։ Կապ չունի բարձր դատարանը ինչ որ բան որոշել է, թե չէ, օրինակ ասենք Քոչարյանի մասով բարձր դատարանը կայացրել է որոշում, որից միանշանակ բխում է գործողություններ, որ պետք է արվեր հենց բարձր դատարանի որոշումի հրապարակումից անմիջապես հետո։ Բայց քանի որ Նիկոլ Փաշինյանն է դատարանը, այդ տվյալ դեպքում նաև դատավորը, հիմա այդ դատարաններն ու դատավորները կաշկանդված են։ Արդյոք կատարան են բարձր դատարանի որոշումը, թե չկատարեն։ Եվ մինչև հիմա գիտեք, որ դա կատարված չի ու վստահ են բոլորը սպասում են, թե ինչ է ասելու Նիկոլ Փաշինյանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը առաջնորդում է, ասենք, Ջահանգիրյան, Սեդա Սաֆարով, այդ մարդկանց, ուրեմն, բաներով, ասացներով, մարդիկ, ովքեր իբրև ինչ-որ ժամանակ ինչ-որ խմբի մեջ են եղել, եւ իրանց հարևանի մորքուրի կնգա հոր աղբոր քեռու աղջիկը ինչ-որ բան է ասել իրանց, իրանք հիմա դա ներկայացնում են Նիկոլ Փաշինյանին, երբ քանի որ Նիկոլ Փաշինյանին ձեռ է տալի, որ ինչ-որ մեկի կնգա հոր բարեկամի, չգիտեմ ինչը, ինչ-որ բան է ասել, եւ դա փաստահավաքումը արձանագրել է որպես ապացույց ինչ-որ կատարված հանցագործության։ Սա է այսօր Հայաստանում ներքաղաքական, իսկ արտաքին քաղաքականությունում բացառապես ոչինչ չկա։ Պատկերացրեք, որ կարող է, ասենք, լավ, այդ փաստերը հիմա ասեմ, թե ասեն որտեղից այդ փաստերը Իսագուլյան են։ Վերջապես շորտիկներով հանդիպումների ներկայանալ բարձր երկրների ղեկավարների ներկայությամբ չի կարելի։ Բայց մենք ամեն ինչ իմանում ենք, որտեղ ամեն ինչ դուրս է իրականությունից։ Եվ արտաքին հատկապես մեր հարավային ու հյուսիսային հարևանի հետ մեր հարաբերությունները կատաստրոֆիկ են։ Եվ դա արդեն այդ մարդիկ իրենց փորձագետների միջոցով բարձրաձայնում են իլուր ամբողջ աշխարհի, իլուր Հայաստանի հանրությանը։ Իսկ այն խնդիրները, որոնք արևմուտքը հիմա թելադրում է Նիկոլ Փաշինյանին, ավելի ճիշտ սորոսը կարելի ասել, նա բարեխղճորեն 100%-անոց կատարում է։ Կտեսնեք, որ վաղը մյուսօրը եւ Ստամբուլյան կոնվենցիայի խնդիրը եւ Ամուրսարի խնդիրը ամեն ինչ լուծվելու է այն կերպ, ինչքերպ ցանկանում են դրա եւ Նիկոլ Փաշինյանի տերերը։ Այսօր ես ինչի եմ տենց ասում, որովհետեւ արդեն պարզ է, Նիկոլ Փաշինյանը առաջնորդում է թելադրանքով, եւ հանկարծ որևէ պահի ինքը, եթե չկատարի այդ թելադրանքը, ապա հիշելու են նրա եւ դատարանների շրջափակումը, եւ ազգային ժողովի շրջափակումը, եւ բռնի իշխանության տապալումը, եւ բռնի իշխանության գարը, հայտարարելու են ավելի վատքան Քադաֆի, Սադամ Հուսեին, եւ Նիկոլ Փաշինյանը մեկ օրվա, երկու օրվա կյանք կունենա այդ ընթացքում։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը ինքը իրան դրել է մի շրջապտույտի մեջ, որից դուրս գալ չի կարող, ուղղակի չի կարող։ Հիմա դրանից հետո ես կարծում եմ առաջին հերթին քաղաքական ուժերը, հասարակությունը պետք է մտածի, թե ոնց ազատվի այս իրավիճակից, ոնց ինքը իրան փրկի այս իրավիճակից։
հավատացեք, եթե ես հույս ունեի, որ ասենք վարձր դատարանի որոշումից հետո իշխանությունները կմտածեն մի բան, էլ լավ, իրանք ինչքան էլ ուզում են սահմանադրական դատարանը հայտարարեն ոչ լիգիտի, այնտեղ մենակ մի հատ Վահե Գրիգորյանն են միասեռական, մտածում են, որ Իրան ինքն է այդ սահմանադրական դատարանը, հավատացեք, դրանք իրականությանը չեն համապատասխանում, կա փաստ, ընդ որում, թե մարդու իրավունքների եվրոպական դատարանը, թե մյուս հատյաները ընդունում են այդ մարմնի ուղարկած փաստաթղթերը, նշանակում է ընդունում են այդ մարմնի լեգիտիմությունը։ Հանկարծ Հայաստանում այդ մարմինը որոշում է կայացնում, հայաստանյան իշխանությունները այդ մարմնի որոշումը որևէ բանի տեղ չեն դնում։ Սա նշանակում է, որ արդեն հույս չկա, որ այս գործող իշխանությունները ինչ որ պահի գիտակցեն իրենց գործնեության վտանգավորությունը, ոչ թե իրենց համար, այլ Հայաստանի Հանրապետության համար ու Արցախի Հանրապետության համար, եւ խելքի գալով գոնե գնան գործողությունների, որոնք բխում են օրենքի։ Նույնիսկ կրկնում, սահմանադրական դատարանը այսօր կա, գոյություն ունի, անկախ նրանից իրանք դա լեգիտիմ են համարում, թե ոչ լեգիտիմ, պարտավոր են կամ ընդհանրապես փակել այդ ատյանը, կամ եթե որոշում է կայացրել, թեկուզ իրանք ոչ լեգիտիմ կատարեին որոշումը, հետագայում օրենսդրական ինչ-որ բաներով հասնեին մի հանգրվանի, որից հետո նոր սահմանադրական դատարանը նոր որոշում կկայացներ։ Բայց քանի դեռ այս սահմանադրական դատարանը գործում է, դրա որոշումները պարտադիր են բոլորի համար կատարումը։ Բայց Նիկոլը ցույց է տալի, որ ինքը նաև սահմանադրական դատարանն է, եւ դատարաններն իրանք ունեն կատարել գործողություն, որը իր ցանկությանը դեմ է։ Դրանից հետո է խոսել Հայաստան-Արցախ հարաբերությունների մասին, ես կարծում եմ բոլորը տեսնում եք, թե ինչ է տեղի ունենում, հատկապես անցած տարվա մայիսի 9-ից, այս անցած այս տարվա մայիսի 9-ից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանի աչքին թվաց, թե այնտեղ ինչ-որ հակահեղափոխական ուժեր կան, պահանջել, ընդ որում երեխու նման մի քանի ամիս չխոսել Արցախի նախագահի հետ, խռովել, հետո իբրև թե բան պայմաններ առաջ քաշել, լավ, հլը բաներ կա, որ մենք հասարակությանը չենք ասում, բայց դա նորմալ մարդը չի կարող անել։ Հա լավ, Իսագուլյանը հրաժարական տվեց, Վիտալի Վալասանյանը, Արշավիր Ղարամյանը հրաժարական տվեցին, հետո ինչը փոխվեց, ինչն է փոխվել, իսկ մարդիկ իրենց հաճույք է, էլի հաճույք են զգում, որ մենք կարող ենք ասել, չէ, ոչ էլ ձեր ասելով են հրաժարական տվել այդ մարդիկ, որպես ուղղակի երկրները, երկու երկրները չդնեն վտանգի տակ, հոգեկան ծանր ապրումների ժամանակ, իբրև թե երազում մի բան են տեսել, իրենց ցանկությունը չեն կատարել, Արցախի իշխանությունները ուղղակի որոշ հարցերում գնում են բաների, որ դե լավ, մարդը գոնե մի քիչ հանգստանա, դա որպես դեղ տրվի այդ մարդու, որ այդ մարդը վիճակից դուրս գա, բայց այս վիճակը չի կարող երկար շարունակվել, կգա մի օր, և բարձր սպայական կազմը, և հասարակությունը, և քաղաքական ուժերը կհասկանան, որ այլևս ազատվել ես իշխանությունից, թե չէ մենք վտանգում ենք, մենք ոչ միայն Արցախի Հանրապետությունը, այլ Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Մենք էլ պարզում ենք, գիշերը քնել են, առավոտը զարթնել են, մի հատ ուժ գաղտնի փաստաթուղթ են տեսել, հերիք չի լինի, Մարությանն է կանչում են, իբրև այդ փաստ, ես երբ որ ազգային անվտանգության հարցերով խորհրդական էի, օրը 100 հատ տես փաստաթուղթ էի ստանում ուժ գաղտնի մակագրության, և դրանցից մեծ մասի մեջ գրված էին ցնդաբանություններ, ես չգիտեմ միայն ինչ ուժ գաղտնի բան են տեսել, մարդիկ ուզում են ցույց տալ աշխարհին, որ մենք նույնիսկ ուժ գաղտնի փաստաթղթեր ենք տեսնում, նույն չեմ կրկնում, ես հիմա աշխատելու ժամանակ հազարավոր տես փաստաթղթեր, երբեմն կարդում էի, զարմանում էի, դելավ էս ով որ գրել է, կամ էս կառույցը որ գրել է, ինչից ելնելով է սենց, հա մի հատ էս թուղթ է եղջերի ձեր, ամա, ես ինչ հույս գաղտնի, 14 տվի, 16 տվի, դե սաստածրերի հետ հանդիպումը պարզ էր, իրա վարկանի շորորին գնում է, շատ լավ հասկանում է, ժողովուրդը արդեն այդ որ սկսում է համատել, ասպե ավել լավ է հները նորից գան, քան ես նոր ես հիվանները մնա, հիմա որպես դրա հակակայել կանչում են մարդկանց, ովքեր մեղադրվում են 3 ոստիկանի սպանության կազմակերպման մեջ, հիշեք այդ օրերը, ընդամենը 2 տարի է անցել, հստակ է, չէ, որ Ժիրայր Սեֆիլյանը կառավարում էր այդ ամբողջ գործընթացը, որտեղ բանտից կառավարում էր այդ տերորիստներին, լավ են ժամանակ պետությունը հասկացավ, որ եթե հոդվացի տակ գնան, ապա բավականին վտանգավոր երևույթներ, փորձելով մի քիչ, ես կարծում եմ սխալ արեցին այդ ժամանակ, դուր տվեցին, շատ հստակ ձևակերպումը տային, մարդկանց ընդ որում հիշում եք, ընդեղ թվում էր, թե պատգամավորներ են գնում, միջնորդում են դրանց դատարանի դահլիճից ազատում են,
պատգամ օրն էլ ուրախանում էին, կարծում էին, ոչ, Նիկոլ Փաշինյանը հրանգել էր ազատել, որտեղ ինքը գիտեր, որ դրանց օգտագործման ժամանակը գալու է։ Հիմա դրանց օգտագործում են մյուսներին ահաբեկելու համար։ Հավատացեք, չի ստացվելու։ Ժիրոյի կենսագրությունը Բուրչամուտից հայտնի է, թե ինքը ինչ էր արել, ինչ սև մտ էջեր պատմություններ կա իր հետ կապված։ Եվ հայաստանյան իրականության մեջ կա, եւ արցախյան իրականության մեջ կա։ Հիմա դուք այդ մարդուն օգտագործել եք, փոխանակ այդ ընթացքում կանչես այդ երեք ոստիկանների զոհված, սպանված ոստիկանների հարազատների, նրանց մխիթարես, կանչում ես դրանց սպանությունը կազմակերպողների։ Մարդի մեկ ես ուզում բացահայտել, որ 10 տարվա վաղեմություն ունի, ընդամենը 2 տարվա դու էլ մասնակցել ես այդ ամեն ինչին, բայց ի՞նչ եք ուզում այդ երեք ոստիկան, լոկալ տեղում է եղել ընդ որում, շատ լոկալ միջավայրում։ Ունակ նույն Օսիպյանը, հիմա չգիտեմ, ինքը պատանդել է, թե համագործակցել են դեսասնացարերի հետ, թող հստակ է տարձի պատասխանը տա։ Ինքը պատանդ է եղել այդ մարդկանց ձեռքին, թե ընդհակառակը իրանց հետ միասին գործողություններ է արել։ Բա Օսիպյանը ընդեղ է, այսօր էլ ոստիկանապետ է, չի ուզում ճշտել իր ոստիկաններին ով է սպանել։ Ինքը հարցեր կա, որոնց պատասխանները անպայման հասարակությունը պիտի ստանա։ Սաստացրերին ընդունել է մի բան, ահաբեկել մյուսներին։ Ու տեսեք հայտարարությունը Ժիրայի, ինչի հանրապետականները դեռ կան, դեռ կենթանի են։ Այո, կենթանի են ու կենթանի են մնալու, Ժիրո, դու նորից գնալու ես այնտեղը, որտեղ արժանի ես գնալու։ Եթե թվում է, թե իրանց այդ, իրանցից ինչ-որ մեկը վախենում է կամ իրանց մութ անցյալից, ոչինչ, կգա իրավական պետություն, ձեր այդ անցյալի համար դուք կդատվեք դեռ։ Բոլորին, իրանց թվում է, թե եթե հանկարծ Ժիրոն է խոսում, ինչ-որ մարդիկ պիտի լավ էլ ամոթ է, մեկն էլ կար է, հացադուլ էր արել, սովադուլ էր արել, չգիտեմ ինչ անել, Սորսի, գիտեք, որ հիմնադիրներից մեկն է Հայաստանում, այդ ժամանակ էլ պահկվում էր ամերիկյան դեսպանատան։ Այդպես մարդիկ, եթե իրանց թվում է, թե այդ մարդկանցով ինչ-որ բան, ահա, բոլոր երկրներում էլ որոշակի զանգված կա, որը ահաբեկչության կողմնակից է, որը ահաբեկիչների նկատմամբ, բայց եթե դուք ուզում եք դրանց իրավունք տալ, այդ մասային ուրեմն դարձնել ձեր հենարանը, Քադաֆիին հետո փառք են տալու։ Հիմա տեսեք, բարձր դատանի որոշումը առկա է, այնտեղ շատ հստակ է ասված, որ այդ մարդը անմիջապես բարձր դատանի որոշման հրապարակումից հետո պետք է նիստ գումարվեր ազատվեր, դա փաստ է։ Բայց մինչև այսօր հլը նիստ, մինչև այս պահը դեռ նիստը գումարված չի։ Ինչ եք կարծում դրանից հետո, ինչ պետք է լինի։ Նիկոլ Փաշինյանը դեռ մտածում է, իր դրսի հայրիկները չեն ասել, թե ինքը ինչ անի, կամ ինքը չի կողմնորոշում։ Շատերը հասկանում են, որ դա շատ ծանր հակաիրավական քայլ է։ Այստեղ սկսում է մարդու ներքին, հա, այդ հիվանդ երևակայությունը մեկ էլ օրինականության պայքար է գրում, հիմա այս պահին վստահ եմ Նիկոլ Փաշինյանի մարմնի մեջ։ Հիմա այդ որը կհաղթի, ծանր ապրումները, որ գուցե պատճառ ունեն, թե ստապ պտածողությունը և են դրսի իրապապանների խորհուրդը, որն է լինելու, ես չգիտեմ։ Որտեվ չի կարելի, նոր չեմ կրկնում, անկախ նրանից, քանի դեռ կա սահմանադրական դատարա, իրանք լիգիտիմ են համարում դա Ջահանգիրյանն ու մյուսները, չէ, որ պետք է ասեն դա Սեդա Սաֆարովը, չի, որ պետք է ասի դա լիգիտիմ է, դա լիգիտիմ չի։ Փաստը գործում է, որոշում է կայացրել, որոշումը պարտադիր է առանց բոլորի համար։ Հետո ուզում եք այդ սահմանադրական անդամներ, դատարանի անդամներին գնդակա արեք, ուղարկեք Ժիրոյին, թողեք դրանց տերոր անեն։ Բայց քանի դեռ տերոր չեք արել, այդ մարդիկ կենթանի են, որոշում են կայացրել, այդ որոշումը պարտադիր է կատարման բոլոր ինստանցիաների համար, անվերապահ, ինչի՞ չեն կատարում, դրա համար էլ Ժիրոյ են ցանկացել։ Եթե քեզ թվում է, դու կարող ես Հրաչ Թովմասյան վախեցնել Ժիրոյով, չորաչար սխալվում ես, իրանք երևում է հրայերի կենսագրությունը լավ չգիտեն, հրայերի արմատները չգիտեն որտեղից են գալի և դրանք ինչ անցյալ ունեն։ Ինձ որ թող Նիկոլն էլ Ժիրոնն էլ շատ ուշադիր ու երկար մտածել, չի կարելի, հա, ուր ենք հասել։ Ես կարծում եմ այսօր հասարակությունը պիտի մոբիլիզացվի սահմանադրական դատարանի շուրջ, սահմանադրական դատարանի նախագահի շուրջ, և այն սահմանադրական դատարանով այս ապօրինի իշխանություններին ուղարկի իրենց տեղը համապատասխան։